Մեծարգո պարոն վարչապետ, Երևանից հասարակության շրջանում, հատկապես սոցիալական ցանցերում ուրճացված թվերով զոհեր ունենալու եւ տարածքային մեծ կորուստների մասին տեղեկություններ են շրջանառվում։ Կխնդրեի ձեր ունեցած վերջին տեղեկությունները ներկայացնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես երեք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցի, որ երեքվա դրությամբ մենք 49 զոհ ունենք եւ ասացի, որ ցավոք այդ թիվը վերջնական չի եւ ակնհայտորեն ավելի մեծ են զոհերի թիվը, եւ ես կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ զոհերի ճշգրտված թիվը 105 է, եւ ելի եւս մեկ անգամ գլուխ եմ խոնարհում մեր նահատակների առաջ։ Ինչ վերաբերվում է տարածքին, երբ որ մենք ասում ենք, որ Ադրբեջանը ագրեսիա է իրականացրել Հայաստանի նկատմամբ, նկատի ունենք, որ նաև որոշակի տարածքի նկատմամբ հսկողություն է սահմանել, եւ այս է պատճառը, որ մենք դիմել ենք Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, որտեղ եթե տարածք գրաված չլինեին, ընդ որում շատ շահարկումներ կան, թե մենք որ հոդվածի հիման վրա ենք դիմել ՀԱՊԿ-ին։ Մենք ՀԱՊԿ-ին դիմել ենք Հավաքական Անվտանգության պայմանագրի 4-րդ հոդվածի հիման վրա, երբ որ ասվում է, որ անդամ երկրներից մեկի նկատմամբ ագրեսիան համարվում է ագրեսիա մյուս երկրների նկատմամբ։ Եվ ինչ ենք մենք խնդրել, հարց ինչից կարծեմ, ինչ ենք մենք խնդրել Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, մենք խնդրել ենք, դիմել ենք օգնություն, աջակցություն, այդ թվում ռազմական Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու եւ Հայաստանի տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրս բերումը ապահովելու համար։ Ինչքանով է ըմբռնում գտել այս ընդ որում մենք այս վերնագրի ներքո նկատի ունենք նաև նախորդ տարվա մայիսի 12-ին Սոտ խոզնավար հատվածում տեղի ունեցած ներխուժումը, եւ նաև սա մենք ֆիքսում ենք որպես քաղաքական նպատակ, որ ագրեսորը պետք է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գա, եւ սա է մեր խնդիրը այդ թվում Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպությունում մեր նախաձեռնության իմաստով։ Ես նաև պիտի ասեմ, որ նախ այն փաստը, որ 3 Հավաքական Անվտանգության խորհրդի նիստ տեղի ունեցավ, դա գոհացուցիչ փաստ է, եւ կարծում եմ, որ տեղի ունեցել անկեղծ բաց քննարկում եւ նաեւ կայացված որոշումները, կարծում եմ, իրավիճակի գնահատման առումով անհրաժեշտ որոշումներ են կայացվել, նվազագույն անհրաժեշտ որոշումներ այս փուլի համար կայացվել են։ Շնորհակալ։ Շնորհակալություն, խնդրեմ շարունակեք եթե։ Ընդհանուր առմամբ դա է ուզում ասել, ես շատ կարևոր եմ համարում, որ մենք ֆիքսենք մեր քաղաքական խնդիրը։ Մեր քաղաքական խնդիրը եւ դիսկորոշումը հետեւյալն է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կա սահման, այդ սահմանը ճանաչված է, եւ այդ սահմանը, սահմանի ճանաչումը վավերացված է երկու երկրների կողմից։ Եթե Ադրբեջանը ասում է, որ այդպիսի բան չկա, ընդհանուր համատեքստում նրա արտահայտած մի շարք դիրքորոշումներ ընդհանրապես զրկվում են իմաստից եւ որևէ հիմնավորում չեն ունենում։ Ես ուզում եմ, որ սա մենք շատ հստակ արձանագրենք, եւ Հայաստանի ուղերձը եւ կարգաբերումը, խոսույթը պետք է լինի հենց սա։ Շնորհակալ եմ։ Քոչարյանի եւ Սերժի ժամանակ չէր կարող նույնիսկ 3 հոգանոց ակցիա փողոցում անել, անելուց էլ ծեծվում եւ ջարդվում էր, այնպես որ Անի Խաչատրյան
Սերժ Սարգսյանի նախարար եղած տարիներին դաշնակցություն կուսակցությունն առհասարակ փակվել է։ Ես կարծում եմ, դա Հայաստանի Հանրապետության համար Սերժ Սարգսյանի իշխանությունում գտնվելու պաշտոնյա լինելու տարիներին լավագույն քայլերից մեկն էր առավոտ ԿՏՄ-ի հետ զրույցում հոիդայականների առաջ Հայաստան մուտքի արգելք դնելու հետ կապված, այսպես մեկնաբանեց Հանրապետություն կուսակցության անդամ Երևանի ավականու անդամ Անի Խաչատրյանը։ Հիշեցնենք, որ այս օրերին արգելվել է Հայաստան մտնել դաշնակցական գործիչներ Մուրադ Փափազյանին, Նիդերլանդներում հայ դատի գրասենյակի ղեկավար Մասիս Աբրահամյանին նաև նրա դստերը։ Ընդդիմադիրները համեմատում են առաջին նախագահի հետ, ասելով, որ մեկ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոքեն արտաքսել, հոիդայականներին Փաշինյանն էլ նույն գիծն է առաջ տանում, Անի Խաչատրյանն արձագանքեց այդ գնահատականներին։ Համեմատության եզր չկա, դաշնակցականներն առհասարակ խոսելու իրավունք չունեն, Քոչարյանին Սերժին համեմատելու իրավունք չունեն։ Քոչարյանի և Սերժի ժամանակ չէր կարող նույնիսկ երեք հոգանոց ակցիա փողոցում անել, անելուց էլ ծեծվում և ջարդվում էր, այնպես որ թող իրենք սթրվեն իրենց տեղը և նման համեմատականներ իրենք ամենաքիչն իրավունք ունեն անելու, դրա մասին կարող ենք խոսել մենք, այն ընդդիմությունը, որը իշխանության չի եղել, չի անցել դրա միջով և չի արել և ավելի վատ բաներ։ Հարցին, այսինքն, կարող եք արդարացնել մուտքի արգելքի որոշումը, Անի Խաչատրյանը պատասխանեց, դրա հետ կապված մեկնաբանությունները պետք է իմանանք, միգուցե կա լուրջ խնդիր, ինչի համար արգելք է դրվել, մենք չգիտենք հակառակ կողմի արգելքի պատճառներն ու ամեն ինչ քաղաքականացնում ենք, հիմա մարդիկ կան, որոնց ես համարում եմ, որ ճիշտ է կալանավորեն, բայց այդ մարդկանց, որ կալանավորեն, քաղաքական ենթատեքստեր են տալու, բայց իրականում խուժանության համար պիտի կալանավորեն, ոստիկանին քաշքշելու, ոստիկանին հայհոյելու համար։ Ամեն ինչին քաղաքական ենթատեքստ տալը ճիշտ չէ, պետք է պարզել, թե դա առհասարակ կապ ունի հոիդայի հետ, թե անձի հետ կապված խնդիր կա։ Մենք չգիտենք ինչի համար են արգելել, գուցե իրենք գիտեն, բայց իրենց ձեռք է տալիս քաղաքականացնել։ Սկսենք նրանից, որ նրանցից մեկը երիտասարդ աղջիկ է, որը չէր կարող քաղաքական դաշտում որևէ դերակատարում ունենալ, կարծում եմ, որ նրա մուտքը արգելվել է, որովհետև օրենքի հետ կապված խնդիր կա, զուտ համընկել է, որ դաշնակցական է։ Երբ փոխանցեցինք մեկնաբանությունները, Փաշինյանի դեմ բողոքի ցույց են արել, հիմա արգելում են նրանց մտնել Հայաստան, բացի այդ ընդդիմադիրներն ասում են, նոր կապիտուլյացիոն ակտ է պատրաստվում Փաշինյանը ստորագրել և այս միջոցով սփյուռքը կտրում է Հայաստանից։ Անի Խաչիկյանը պատասխանեց. Փաշինյանը ընդամենը մի երիտասարդ աղջիկանից վախեցա և մուտքն արգելեց, ես անլուրջ եմ համարում սա մեկնաբանել։ Աբրահամյանի և առհասարակ հոիդայականների հետ կապված ես այնքան քիչ բան եմ հետևում, որովհետև իրենք ինձ ընդհանրապես չեն հետաքրքրում, բայց ես ինչքան հիշում եմ և ինչքան կարդացել եմ, այնտեղ կար լուրջ խնդիր երկրի մուտքն արգելափակելու հետ կապված, որովհետև մահափորձի կազմակերպման հարց է, եթե նման բան կա, ուրեմն միայն ողջունելի է, որ նրանց մուտքը արգելվել է մեր երկիր։ Պետք է վերջ տալ այս ամենին, ժամանակն է հիշեցնել Թուրքիային, թե ինչպես բոլշևիկները հայերի պատմական հողերը նվիրեցին, իրենց ՌԴՊ Դումայի պատգամավոր Ալեքսանդր Շերինի դիպուկ խոսքը։ ՌԴՊ Դումայի պատգամավոր Ալեքսանդր Շերինը պատասխանել է Ադրբեջանին և անձամբ Իլհամ Ալիևի կողմից հակառուսական քաղաքականություն վարելու քայլերին, մեկնաբանելով Ադրբեջանի կողմից Արցախում հրադադարի ռեժիմի խախտումը, Բաքվին մեղադրել է Ուկրաինայի իրադարձություններին Ռուսաստանի ներգրավվածությունից օգտվելու փորձի մեջ։ Շատերը սպասում էին, երբ Ռուսաստանը զբաղված կլինի խորը և ծանր խնդիրներ լուծելով, որպեսզի իրենց իրական դեմքը ցույց տային, նրանք փորձում են ինչ-որ կերպ իրենց ցույց տան համաշխարհային մեծ երկրների հետ նույն բեմահարթակին, փորձելով այդպես շանտաժի ենթարկել Ռուսաստանին, բայց սխալվում են, Ռուսաստանը ունի բոլոր այն ռազմական հնարավորությունները, որպեսի բոլոր նման կերպ մտածող երկրներին համապատասխան պատասխան տա։ Հայաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է և հապակա անդամ, որտեղ նաև Ռուսաստանն է, Ադրբեջանը չցանկացավ այդ ամենը ընդհակառակը, նա երկկողմանի համաձայնագիր ունի Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ է, հիշեցնեմ, Թուրքիան այն երկիրն է, որ հարվածել է ռուսական ինքնաթիռ, Թուրքիան այն երկիրն է, որտեղ սպանվեց ռուս դեսպանը, և դրա համար էլ ասում եմ, Թուրքիան երբեք չի եղել Ռուսաստանին բարեկամ երկիր, չկա և չի կարող լինել, հետևաբար այն երկրները, ովքեր Թուրքիայի հետ ռազմական դաշինքում են, չեն կարող լինել Ռուսաստանին բարեկամ, ինչպես որ Ադրբեջանը։ Քաղաքական գործիչը նշել է, որ Ադրբեջանը ցույց տվեց, որ չի ծրագրում հաշվի նստել Ղարաբաղում ռուս խաղաղապահների ներկայության հետ, իսկ Ռուսաստանը պետք է սկսի մարել Ադրբեջանի նման գործընթացները։ Ռուս քաղաքական գործիչ Ալեքսանդր Շերինը օրեր առաջ նաև հայտարարել էր, Թուրքիան նորից խոսում է ընդդեմ Ռուսաստանի, ժամանակն է վերջ տալ այս ամենին, ժամանակն է հիշեցնել Թուրքիային, թե ինչպես բոլշևիկները հայերի պատմական հողերը նվիրեցին իրենց։ Սուրբ Արարատ լեռը գտնվում է հենց իրենց տարածքում, այս ամենի մասին մենք միշտ լռել ենք, և եթե Թուրքիան խոսում է հակառակ մեր շահերին, ուրեմն ժամանակն է, որ այս ամենի մասին Ռուսաստանը սկսի խոսել, և ես որպես Ռուսաստանի քաղաքացի երբեք չեմ գնի Թուրքիայում հանգստյան մեկնելու տոմսեր, ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչու ենք մենք մարում նրանց անտառային հրդեհները։